Սկսվեց։ Սեպտեմբերի 27, 2020 թվական։ Պատերազմի հենց առաջին օրվանից Վահեի զորամասը տեղափոխվում է առաջնագից, ջրականի ուղղությամբ։ Ընթանում են ծանր մարտեր։ Դեղագետ բժիշկը, որ նորեր անց պիտի հերոսանար որպես բժիշկ Վահե, մի քանի անգամ հրաշքով ողջ է մնում։ Սմերչի ու գրադի արկերը պայթում են նրանից մետրերային կողմ։ Հենց առաջին օրերին վիրավորվում է Վահեի հրամանատարը։ Ու արկերի տարափի տակ Վահեն ու իր ընկերն են համարձակվում կրակից դուրս բերել հրամանատարին։ Թեև ստացած վիրավորումը կյանքի հետ անհամատեղելի էր, այնուամենայնիվ Վահեն իրեն մեղավոր էր զգում։ Մտածում, որ եթե ինքը դեղագետ չլիներ, ցավոք, հոսպիտալի ճանապարհին հրամանատարը ավանդում է հոգին, անասելի ցավ պատճառելով բժշկին։ Արդեն որոշված է։ Ինքը պիտի մնա մինչև վերջ ու փորձի կյանքեր փրկել։ Հերոսությունը ընտրություն է սեփական եւ այլոց կյանքերի միջև։ Մարտական ընկերները պատմում են, որ Վահեն հաճախ էր ոգևորում հուսալքված զորքին։ Հաճախ անգամ մարտեր էր վարում, իսկ երբ նկատում էր առանց զրահաբաճկոնի եւ սաղավարտի զինվորի, տալիս էր իր զրահաբաճկոնն ու սաղավարտը, պատճառաբանելով, թե դրանք ծանր են, խանգարում են վիրավորներին մարտադաշտից հանելուն։ Եվ հետո բժշկի խորհրդանշական թևկապը թշնամուց իրեն կապահովագրի։ Ոչ մենք փոխվեցինք մեր միամտությամբ, ոչ էլ թշնամին իր անգթությամբ։ Իսկ անհանգիստ գիշերներին Խրամատում հետաքրքիր պատմություններ էր պատմում իր գիտական փորձերից, ֆիլմերից, գրքերից, տիեզերքից, ինչով իր ուղեղը ժամանակին զբաղեցրել էր Վահեն։ Պատմում էր, որ զինակիցները չքնեն խոնավ ու ցուրտ Խրամատում։ Կատակում էր։ Մնում է, որ ձեր թոքաբորբը բուժում է սխառը պահերին։ Կարող էր ծառայությունը շարունակել հոսպիտալում, որտեղ ապահով էր, ու բժիշկների կարիքն էլ ցավոք ոչ պակաս։ Հերոս Վահե Մելիքսեթյանը, ավագը տարիքով ու կոչումով, չնայած սիրում էր կյանքը, չուզեց ապրել վախկոտի պես։ Չլքեց իր մարտական ընկերներին, նրանց հուսալքված աչքերում բոցավառելով հաղթանակի հավատը։ Երբ պատերազմը սկսվեց, Վահեի մասին ամենակիչն էի մտածելով, որ նա, քանի որ գոլեգաներ շատ ունեմ, ռազմական բժիշկներ, ովքեր գտնվում էին կռվի դաշտում, ու Վահեի մասին մտածում էի, որ նա հոսպիտալում կլինի, ապահով տեղ կլինի, շատ չէի անհանգստանում։ Երբ տևական ժամանակ նրանից լուրջ չունեցա, գրեցի, որտեղ ես դու գտնվում, որը ժամանակ մի քանի ժամ անց, ինչը բնորոշ չէր իրան, ուշացումով պատասխանեց, որ այս պահին ապահով տեղ եմ։ Ու ես հասկացա, որ ինքը ոչ ապահով տեղ է լինում։ Ու գրեցի, Վաջան, այս ինչ փորձություններ քո համար ծառայությունը, մենակ պատերազմներ պակասում, քանի որ ես տեղյակ էի, թե ինչպիսի փորձությունների միջով էր նա անցել, ասեցի մի գիր գրի կամ ռեժիսորի պատմի, թող ֆիլմ նկարի քո ծառայության մասին։ Ինքը ինչպես միշտ ժպիտի սմայլով պատասխանում էր, որ երևի տենց էլ կանեմ։ Գրեցի շատ հարցեր չեմ տամ, մենակ ասեմ, որ Աստված ձեր հետ, Աստված քո ու բոլոր ծառայողների հետ։ Ու գրեց մերսի Ռուժան, դա ամսի հոկտեմբերի 6-ի լույս 7-ի գիշերն էր։ Հոկտեմբերի 9-ին Facebook-ով տեղեկացա այդ բոթի մասին ու չէի հավատում, ուղղակի հրաժարվում էի հավատալ, գրեցի բարև Վաջան, հույսս չեմ կորցնում, որ կպատասխանես, դեռ չի պատասխանել։ Սեպտեմբերի 29-ին զանգել էր ինձ, երբ պատերազմի փաստորեն երկրորդ էր դեռ պատերազմը սկսվել էր, իսկ իրականում դա թվում էր, թե արդեն ամիսներ են ինչ պատերազմը տևում է, ու ես գիտեի, որ իրենց մոտ շատ թեժ մարտեր են ընթանում ու հիշում ենք բոլորս, որ ասում են զանգել չի կարելի, զանգերը կարող են վտանգավոր եւ այլն լինել, ու իրենց էլ հենց նախորդ օրը, եթե չեմ սխալվում, այնտեղ պայթյուններ են եղել, զոհեր ունեն եւ այլն, ու հեռախոսից վրա որ տեսագրված է Վահե, ասենց ակամայից խառնվեց իրար, որտեղ մտածի կամ Վահեն չի, Վահեի համայից ինչի այն զանգալի, եղբայրս էլ այնտեղ էր իրենց էլ լուրջ չունեինք, ուղղակի Վահեն ինչ որ ձև իմացել էր, որ եղբայրս այնտեղ է ու զանգել էր ինձ ինչ որ ինֆորմացիա իմանալու։ Պատասխանում եմ հեռախոսին, այլայլված Վահե, ասում եմ, որ հասկանամ ինքն է, թե ինքը չի, որտեղ ինչ ասես այդ բանը չես մտածում։ Ու այդ կռվի դաշտում ու գիտեմ, որ ինքը Խրամատներում էր, այնքան հավասարակշռված ու նենց հանգիստոնը, ասում Վահե ջան, ախր անջատի մի խոսիր էլի հետս, որովհետև վտանգավոր է կարող է քեզ վտանգ լինի։
Չէ, Ալաջանը ասում է, այս պահին հանգիստ է։ Ինչ կա Վահա, գիտես որտեղ է եւ այլն, ու այսպիսի հարցեր էր տալիս։ Ու ապշեցուցիչ էր իր այդ հավասարակշռված վիճակը, իր այդ հավաք, հանդարտ ձայնը, ցանկացած լայված վիճակում այնպես իր հետ կխոսեիդ, կհանգստանայիդ։ Միշտ սառը կշռադատված, քո հետ կզրուցեր, քեզ խորհուրդ կտար, ու այդ վստահ եմ, որ իր փոքր տարիքում էլ այդպես եղել, տարիքի հետ կապ չուներ, իր մարդ տեսակներ այդպեսին։ Վահայի հետ ծանոթացել ենք երևի 2005-6 թվականներից, ես նշեմ նախքան դա, որ նրա հարազատ եղբոր մտերիմ ընկերն եմ, 2005-6 թվականներին Վահեն Կիրովականից եկավ Երևան, որպեսզի սովորի հենց իր առաջի կուրսի ժամանակվանից նրան գիտեմ, ներկայիս բազմազբաղ աշխարհում նա հասցնում էր գրեթե ամեն ինչ, ինչ պետք է նորմալ մարդուն, սովորում էր, սովորեցնում էր, այսինքն դասավանդում էր բուհում, աշխատում էր, զբաղվում էր սպորտով, ուներ բազմաթիվ հոբիներ, որոնք նա իրականացնում էր պատվով, եւ այս ամենի հետ մեկտեղ նաեւ ուներ ժամանակ անձնական կյանքի համար, ընկերների համար, ծնողների եւ նրան բոլոր մտերիմ մարդկանց համար։ Կարծում եմ, որ սա մեծ տաղանդ էր, որ պետք է ընդօրինակեն գրեթե բոլորը։ Պատերազմի ընթացքում շփվել ենք եղբորս հետ, հիմնականում SMS-ներով։ Ինքը երբ հարմար է գտել, գրել է, չնայած երբեմն անհանգստությունից ելնելով ես եմ նախաձեռնել, այսպես ասած, զրույցը։ Պատերազմի առաջի օրերը շատ դժվար են եղել եղբորս համար։ Ես համոզված եմ, որ ինքը պատրաստ չէր այդքան խեղումներ, այդքան զոհեր տեսնելու, ինչքան էլ որ ասենք ամուր էր ոգով, բայց այլ բան է լինես գիտնական դեղագետ, այլ բան է լինես բժիշկ, ով մահեր է տեսել, ով պատրաստ է դրան, ով վիրավոր է տեսել, մի խոսքով իմ համոզմամբ Վահեն հոգեպես, հոգեբանորեն պատրաստ չէր ու իր վրա շատ էր ազդել, շատ ծանր էր ազդել այդ օրերի իր տեսածները։ Ճիշտ է, ինքը ավելի թեթև էր ներկայացնում, բայց ես եղբորս շատ լավ ճանաչելով կարող եմ հստակ փաստել, որ իր հոգեկան տակնու վրա էր եղել, ինչքան էլ որ ինքը ավելի հանգիստ էր, զորքի հետ շփումներում էլ հանգիստ եղել, ինձ հետ էլ, բայց ես համոզված եմ, որ դա մեծ հետք է թողել իր վարվեցողության, իր պահվածքի վրա այդ պատերազմի կարճ ընթացքում։ Ինքը պատմում էր, որ սկզբի օրերին շատ ծանր մարտեր են ունեցել, իսկ հետո ես իմացել եմ նաև, որ Վահեն մի քանի անգամ հրաշքով փրկվել է, իր մոտ մի քանի մետրի վրա սմերչի սնարյադ է պայթել, գրադի սնարյադ ու ինքը հրաշքով ողջ է մնացել։ Ինքը միշտ մտածում էր, որ ամեն մարդ պիտի լինի իր տեղում, ամեն մարդու պոտենցիալ մեր երկիրը պիտի օգտագործի իր տեղում։ Միայն այդպես մենք կարող ենք ստանալ առավելագույն արդյունք ու ունենալ մեր երազած երկիրը, պետությունը, պետականությունը։ Պատերազմի շրջանում նույնպես ինքը չէր խուսափում ոչնչից, անգամ ինչպես նշեցի, ինքը նոր բաներ էր սերտում այդ տարիքում անգամ, որ կարողանա այն առաքելությունը, որը ոչ իր ընտրությամբ դրվել էր իր վրա, կարողանա պատվով կատարի։ Ինքը վստահ էր ու համոզված էր, որ ամեն մարդ պետք է լինի իր տեղում, եւ պատերազմի ժամանակ, եւ խաղաղ պայմաններում։ Ինքը սիրում էր ամեն բառիս ամենալայն իմաստով սիրում էր իր հայրենիքը, իր բնությունը, կենդանիներ էր շատ սիրում ու ինքը հասկանում էր, որ պետության վաղվա օրը կախված է ամեն մեկից։ Ինքը չէր սիրում ինչ-որ մեկին մեղադրել, մեղքը բարթել ուրիշի վրա, գտնում էր, որ համար մեկ մեղավոր է եւ պատասխանատուն, ամեն մարդ պետք է իր մեջ փնտրի։ Այդպիսին էր իր վերաբերմունքը։ Ես մեր երեք երեխաների ծավալքն եմ տարիքով, իմ երկու եղբայրներին էլ շատ եմ սիրում, բայց Վահեիս հետ շատ կապված եմ եղել։ Որպես եղբայր ինձ համար միշտ ինքը եղել է օրինակ, վառ օրինակ, համբերատար էր, զուսպ էր, լուսավոր էր, շատ մարդասեր էր։
չկար մենպիսի մարդ, որ խնդրեր, որ Վահեն իրեն օգներ ու ինքը նրան մերժեր։ Իրեն զոհելով աշխատում էր բոլորի համար լավը լինել, բոլորի ցանկությունները կատարել։ Երբեմն նույնիսկ նրան նախատում էինք, ասում էինք Վահե ջան, պետք չի այդքան էլի բոլորին լավը անել, բոլորի նկատմամբ լավը լիներ, ասում էր ես չեմ կարող այդպես ապրել։ Եթե մարդը ինձ է դիմում, ուրեմն իմ կարիքն ունի, ես պարտավոր եմ իրեն օգնել։ Ես իմ բացառիկ ծնողներից եմ, մայրերից եմ, որ ապրել եմ մայրության այդ հզոր բերկրանքը։ Դա մի անգնահատելի հաճույք է։ Ես ապրել եմ այդ հաճույքը։ Եվ գիտես, որ քո ստեղծագործությունը անթերի է։ Վահեին ճանաչում եմ մոտ 3.5 տարի։ Ծանոթացել եմ Զորամասում իմ ծառայության ընթացքում, որից հետո մենք միասին մարտնչել ենք Ջաբրայելի շրջանում։ Նոր էինք մտերմացել Վահեի հետ, երբ Ջաբրայելում սկսվեց մեր Զորամասի ճամբարային հավաքները։ Ճամբարային հավաքների ընթացքում անձնակազմը հիվանդացավ ինֆեկցիոն հիվանդությունով եւ սկսվեց համաճարակ։ Դա Վահեի առաջի սխրագործությունն էր մեր Զորամասում, նա հաղթահարեց համաճարակը։ Անձնակազմը դուրս եկավ ինֆեկցիոն համաճարակից։ Արդեն 8 ամիս էր, ինչ ես զորացրվել էի, երբ սկսվեց պատերազմը։ Ես անմիջապես հենց առաջին օրը իմ 3 զորացրված ընկերների հետ միասին մեր մեքենայով մեկնեցինք մեր Զորամաս, որպեսզի հասկանանք ինչով կարող ենք օգնել մեր ընկերներին։ Հոկտեմբերի 3-ին հակառակորդը Ջաբրայելի որոշակի հատվածով անցավ լայնամասշտաբ հարձակման։ Մեր անձնակազմը, մեր Զորամասը զբաղեցրեց իր դիրքերը նրանց ուղղությամբ եւ սպասում էինք հակառակորդին։ Ու բնականաբար մինչև նրանց հայտնվելը դաժան ռմբակոծություններ, երկարատև ավիացիոն հարձակումներ եւ վերջապես մեզ համար տեսանելի եղավ հակառակորդը։ Իրականում շատ մեծ խմբաքանակով էին եւ սկսվեց դաժան մարտը։ Ցավոք սրտի ունեցանք մեծ կորուստներ։ Մարտի ժամանակ զոհվեց նաեւ մեր Զորամասի հրամանատարը։ Հակառակորդը գտնվում էր մեր դիրքերից ամենահեռուն 10 մետր հեռավորության վրա եւ գրեթե հնարավոր չէր մարմինը դուրս բերել այդտեղից։ Վահեն չնայած այդ բանին նետվեց հակառակորդի դիմաց եւ 5 մետր հեռավորության վրայից մեր հրամանատարին դուրս բերեց դաշտից։ Ու այդ ամեն ինչի հետ մեկտեղ անընդհատ անձրև էր գալիս այդ մի քանի օրը, ցուրտ ու քանի որ դիրքերի փոփոխումները անընդհատ էին, չէինք կարողանում լիարժեք կահավորել մեր դիրքերը եւ պաշտպանվել այդ սրտից, անձրևից։ Այդ բնականաբար հոգնածությունը ավելի քան շատ էր։ Եվ անձնակազմը անընդհատ ուզում էր քնել։ Վահեն չէր թողնում մեզ քնենք, անընդհատ ասում էր, որ ոչինչ, էսա մի քիչ սպասեք, էսա արևը կբացվի, անձրևը կդադարի, որովհետև հիմա շատ վտանգավոր է քնելը էս անձրևի տակ, անհնար է խուսափել թոքաբորբից։ Այդ ժամանակ մենք ոչ մեկս չէինք մտածում մեր առողջության, ինչ թոքաբորբ։ Վահեն միակն էր, որ անկախ այդ ապրումներից ինքը նաև մտածում էր մեր առողջության, մեր թոքերի մասին։ Անընդհատ շրջում արթնացնում էր, թողում էր մի 10 րոպե, 15 րոպե հանգստանում էին ու արթնացնում էր։ Անընդհատ հույս էր տալիս, որ վաղը արևը կբացվի, վաղը կկարողանանք մի քիչ հանգստանալ։ Այդ գիշեր անձնակազմը քնած էր։ Ես, Վահեն
Եվ մեր երրորդ ընկերը Նարեկը, բժիշկ, միասին ամբողջ գիշեր զրուցում էինք եւ հսկում տղաներին, որպեսզի հանգիստ կարողանան քնել։ Մարտերի ժամանակ Վահեն միշտ անընդհատ վազվզում էր դաշտի մեջ, այս կողմ այն կողմ, առանց քողարկվելու, առանց որևիցե մի վարկյան վարանելու, վազում էր մի դաշտից մյուս կողմը, մի վիրավորից մյուսի մոտ։ Չգիտեմ ոնց էր հաջողվում նրան, բոլորին փրկում էր։ Բոլոր վիրավորները, ովքեր որ վիրավորումը ստացած պահին չէին զոհվում, չգիտեմ ոնց էր հաջողվում մեր բժշկին, բժիշկը փրկում էր իրենց։ Եվ դա ավելի մեծ ոգևորություն էր տալիս հատկապես ինձ, որ ես վստահ էի, որ իմ ընկերը անկախ ամեն ինչից փրկելու է իմ կյանք։ Մի բան չէինք մտածել, ավելի ճիշտ մտածել էինք, մենք նույնիսկ դրա մասին հենց այդ գիշերն էինք խոսում, որ ոնց է լինում, որ քեզ փամփուշտ չի դիպչում վայ։ Իմ հարցին պատասխանեց հետևյալ կերպ. Ասավ ես իմ ամբողջ կյանքում ապրել եմ մաքուր։ Երևի դա է պատճառը, որ Աստված թույլ չի տալիս ինձ փամփուշտ դիպչի։ Ես հենց դրան էլ հավատում էի, որ էլի ուրեմն ճիշտ է ասում։ Ես չէի կարող անգամ պատկերացնել, որ այդ գիշեր, որ մենք զրուցում էինք իրար հետ, դա իմ ընկերոջ վերջին գիշերն էր։ Ինքը պատմում էր նույնիսկ իր խամյակներից, իր կռիցներից, որոնց վրա փորձեր էր անում համալսարանական տարիներին, դրանից հետո որ գումար էր հավաքում նոր կռից առնելու։ Խոսում էր հետս անընդհատ, որ քունս չտանի։ Պայմանավորվել էինք, որ գիշերը մենք երեքով ենք հսկելու, թող տղաները հանգստանան։ Երբ լույսը կբացվի, արդեն ապահով կլինենք, 2 ժամ էլ մենք քնենք, ավաղ լույսը բացվելուն պես իմացանք, որ Ջաբրայելի մի թևի ուղղությամբ մարտի ժամանակ օգնության կարիք կար, առանց վարանելու միանգամից մենք այդ ժամանակ մոտ 30-40 հոգի էինք, մի բեռնատար մեքենայով շարժվեցինք այդ ուղղությամբ։ Մինչև գնալը հիշում եմ մի բան, որ Վահեն ստիպեց բոլորին գոնե մի կտոր հաց ուտեն։ Ես խնդրեցի, որ ինքն էլ միանա տղաներին և չգիտեմ ինչի որոշեցի լուսանկարել իմ ընկերոջ հետ պահին, հաց ուտելուց իմ ընկերների հետ, ասա ոչինչ, մի փոքր գոնե, մի կտոր հաց, բոլորդ գցեք ձեր բերանը, գոնե մի կտոր հաց, որ բոլորդ կուշտ գնաք։ Ինքը ևս նստեց տղաների հետ, լուսանկարեցի, բոլորը մի պատառ հացից վերցրեցին ու շարժվեցինք դեպի այդ ուղղությամբ, որտեղ հակառակորդը էլի անցել էր հարձակման։ Ճանապարհին տեսանք, որ դիրքերից մեկում կամավորներ կային։ Կամավորների ուղղությամբ դիվերսիոն հարձակում էր իրականացել։ Կամավորները կլինեին մոտ 15 հոգի, բոլորը Գորիսից էին։ Հակառակորդը մոտ
100 հոգով անցել էր հարձակման 12-15 հոգի էին դիրքում, եթե ոչ ավելի պակաս։ Հակառակորդը կլիներ մի 100 և 3 տանկ։ Երբ մոտեցանք, սկզբից չէինք հասկանում ինչա կատարվում, կրակոցներ էր, նույնիսկ մենք մտածում էինք, որ այդ բլրի վերևից հայերը մեզ են կրակում, չիմանալով, որ մենք հայ ենք։ Բայց պարզվեց, որ ոչ, նրանց վրա լուրջ հարձակում է իրականացվել և նրանցից մեկը վազելով իջավ ներքև, որ օգնեցեք, արդեն մտնում են մեր դիրքը։ Բավականին ծանր բարձրունք էր, դիք բարձրունք էր։ Մենք դեռ պետք է հաղթահարեինք այդ բարձրունքը, որպեսզի կարողանայինք օգնել կամավորներին։ Երբ արդեն բլուրի կեսն էինք հասել, հակառակորդը ցավոք սրտի գրավեց դիրքը և բնականաբար վերևից արդեն ընդունեցին մեզ։ Ոչ մի բան չէր մնացել, քան թե որ պետք է առաջ գնայինք։ Մեր անձնակազմից ոչ մեկ մի միլիմետր ոտքը հետ չի դրել, չեն մտածել, որ նրանց դիրքերը ավելի նպաստավոր են, գրեթե հնարավոր չի հաղթահարել բարձրունքը, գերազանցում են մեզ մի 10 անգամ, ունեն տեխնիկաներ, կամա թե ակամա մենք անցանք հարձակման։ Մարդ վարելով բարձրացանք բլուրի մինչև գագաթը, հասանք մինչև վերջ։ Բլրի տակից սկսած ես խնդրում էի իմ ընկերոջը, իմ Վահեին, որ ինքը մնա ներքևում, որովհետև իրականում իր պարտականությունների մեջ էլ էր դա մտնում, որ ինքը մնա ներքևում։ Որպես բժիշկ, բժիշկը մարտի դաշտում չի լինում, բժիշկը լինում է մարտի դաշտից փոքր ինչ հետ։ Բայց նա չլսեց ինձ և վազեց դեպի հակառակորդը։ 1 մետր հեռավորությունից մոտ 10 րոպե կրակել ենք միմյանց վրա։ Չգիտեմ ոնց մեզ հաջողվեց, բայց ոչնչացրեցինք բոլորին։ Հակառակորդը դիմեց փախուստի, նենց ոգևորությամբ, նենց ուժով տղաները վազում էին դեպի նրանց դիրքերը, որ երևի վստահ էին, որ մենք մոտավորապես կլինենք մի 2000 հոգի, այլ ինչ մենք ընդամենը 30 հոգի էին։ Հակառակորդը ընկավ խուճապի մեջ, տեխնիկաներից 3-ից մեկը խոցելուց հետո 2-ը փախան։ Չիմանալով, որ դա այդ սնարյադը, որով որ խոցեցինք այդ տանկին, դա մեր վերջի սնարյադն էր։ Առաջի տանկը խոցվեց ու երկու տանկերը փախան։ Այնինչ մենք կրակային միջոցները սպառվել էին, եթե չփախնեին, հնարավոր չէր լինի կանգնեցնել տեխնիկաները նրանց։ Դիպուկահարը կրակ էր բացում Վահի ուղղությամբ, որովհետև միայն Վահեն էր, որ կանգնած վազվզում էր այս կողմ այն կողմ, մնացածը մարդը վարում էին պառկած վիճակում և ավելի շատ խոցելի էր հենց ինքը Վահեն։
Անընդհատ կրակում էր տիպուկարը, բայց չգիտեմ թե ինչպես չէր դիպչում։ Այդ ժամանակ մեր մարտական ընկերներից մեկը Շուշանյան Նարեկը ձեռքի գնդացիրով հակառակորդին 1 մետր հեռավորությունից ինքը նրանց էր կրակում, նրանք մի 15 հոգով իրեն, ամբողջ մարմինը խոցված վիճակում, տղան մինչև վերջ կրակում էր։ Բայց վիրավոր էր արդեն, Վահեն վազում էր իր ուղղությամբ։ Մեր անմահ հերոսը իր ձեռքի գնդացիրով խոցեց դիմացի բոլոր կանգնածներին։ Ցավոք նրանցից մեկը հասցրեց վերջի պայն նռնակ նետել իր ուղղությամբ։ Այն արդեն հասել էր իր մոտ, նռնակի պայթյունը դիպավ համ Նարեկին, համ Վահեին։ Մի նռնակ նետեցին իմ ուղղությամբ, բայց այդ ժամանակ արդեն 4-5 հոգի էին մնացել ողջ հակառակորդից և նրանց տիպուկար։ Ես էլի փառք եմ տալիս իմ Աստծուն, որ ինձ փրկեց, ինձ օգնեց, ինձ ուժ տվեց։ Մեր փրկիչը, որ պայթյունից հետո գիտակցումս չկորցրեցի և հնարավորություն ունեցա, եթե կարելի է ասել վրեժը որ լուծեմ, ոչնչացրեցի իմ ընկերներին, մահացու վիրավորում հասցրած հակառակորդին և կարելի է ասել մարտը վերջացավ։ Իմ ընկերները զոհվել են մեր ընտանիքների համար։ Իսկ Վահեն զոհվել է մեր ընտանիքների համար, մարտնչողների համար։ 50 մետր էր, 50 մետր շառավղով, անընդհատ ռմբակոծություն ու անհնար է մնալը, անհնար է ողջ կենդանի մնալը, բայց իմ ընկերները իրենց կյանքի գնով պահում էին իմ զոհված ընկերների մարմինները։ Իրենք իրենց ողջ մարմնով ծածկում էին մեր անմահացած ընկերոջ մարմինը, որ հանկարծ չվնասվի։ Մեր 30 հոգուց մեծ մասը զոհվել էր, մնացած մասը վիրավորվել, ողջ առողջ մնացել էին մոտ 6-7 հոգի։ Այդ 6-7 հոգին այսպես ասած մնացել էին որպես մեր զոհված ընկերների հսկիչներ։ Մինչև կարողանա մեքենա գալ, մարդիկ կան, դիրքերը հանձնեն մեր մնացած ընկերներին, ովքեր որ կգան տեղ կպահեն, որ այդ 6 հոգով բնականաբար անհնար էր պահելը, բայց իրանք պահեցին մինչև վերջ, մինչև մեր բանակի հատուկ ջոկատայինները եկան օգնության, դիրքը հանձնեցին ջոկատայիններին, և այդ 6-7 հոգով մեր բոլոր զոհերին գրկած այդ ամբողջ բարձունքը նորից իջեցրեցին, իրականում պատերազմից մինչև առեսօր սա առաջին դեպքն էր, որ թեկուզ 50%-ով կարողացա պատմել այն ինչ որ այնտեղ եղել է, դա իմ անմահ ընկերոջ համար է։ Մենք պետք է ասենք, որ մարդիկ ճանաչեն, մարդիկ պարտավոր են ճանաչեն։ Եվ կուզեի նաև ասել այն, որ Վահեի մասնագիտական գիտելիքները
այնքան շատ էր, որ ես վստահ եմ, որ եթե պատերազմի ժամանակ Վահին չլիներ պատերազմում կամ առհասարակ պատերազմ չլիներ, Վահիի գիտելիքները ստիպելու էին շատ օտարերկրյա մարդկանց, ովքեր որ չեն ճանաչում հային, ովքեր չգիտեն մեր եռագույնը, ես վստահ եմ, որ Վահիի ողջ լինելու արդյունքում ճանաչելու էին մեր Հայաստանը, ճանաչողներից շատ էր, իմանալու էին հայերին։ Ես շատ եմ մտածել, թե արդյոք պետք էր Վահիի պատերազմում գտնվելը։ Ես վստահ եմ, որ Վահին կարող էր անել շատ ավելին, քան մենք մտածում ենք, որ ինքը անում էր պատերազմի ժամանակ։ Վերջի անգամ Վահին տեսել եմ իմ զորացրման օրը, հուլիսի 24-ին։ Վահին այդ ժամանակ որ ռազմոտի էր գնաց է ինչ, չէի կարողանում Վահին գտնել։ Մի կլինի 10-15 րոպե զորամասի տարածքում մանեկա, մի չէի ուզում էլի առանց Վահին հաջող անելու, այդ այ Վահին հաջողություն մաղթեցի, ասեց բան չկա, եսա մի քանի ամսից, մի ամսից երևի, հնարավոր է ես էլ օդոց գամ, ասեց ծնունդով մարտունուց եմ, մեր մոտ այդ սար կար, Արմաղան դեռ էր։ Միշտ Վահին ասում էի կգաս, տեղ եկեղեցի էլ կա սարի վրա լիճ, կեթանք լավ ժամանակ անցկացնենք, ասում էր բա ոնց անենք, տղեկը մնացածը կան, որ մրդոն, Գեղամը, Նարեկը, Արմանը ասում էր կան, որ իրար հետ կարողանանք եթանք ու տենց էլ չկարողացանք կազմակերպենք այդ ամեն ինչը։ Տենց հաջող արեցի, գնացինք, բժիշկ լինելուց Վահին նաև լավ ընկեր էր կյանքի, կարող էր լավ խորհուրդներ տար ու նենց էր, որ իր հետ միշտ հաճելի էր խոսելը, ինչից ուզում էր խոսեիր, ինքը միշտ թեմա ուներ, ու ինքան հավոս բառաբաշար ուներ, որ անհնար էր իրան չլսել էլի ուղղակի։ Ու ամենահետաքրքիր մի դրվագներից կարամ հիշեմ, որ Վահին կարողանում էր Ռուբիկ կուբիկները շատ հեշտ ու արագ էր հավաքում, այդ իմ համար միշտ զարմանք էր էլի ոնց ես կարողանում, ու ասում էր մի օր կսովորացնեմ, ու տենց մի 2 օր ուզում էր սովորացնել, տենց էլ չասեցի նորմալ սովորեի։ Մելիքսեթյան Վահիին ճանաչել եմ սկզբնական շրջանում, երբ որ սովորում էինք ռազմաբժշկական ֆակուլտետում, մեզ որպես ռազմական բժիշկներ կցում էին այնպիսի դասախոսների, ովքեր իրենց գործում, այսպես ասած, վարպետ են։ Ու մենք ծանոթացանք Մելիքսեթյան Վահիի որպես դասախոս անձնավորությանը, երբ որ 5-րդ կուրսի ուսանող էինք, Իրանի սովորել ենք այդ մասնագիտությանը բնորոշ նրբությունները եւ ասեմ, որ կլինիկական ֆարմակոլոգիա դասախոսությունները, որ ինքը մեր համար կարդացել է եւ մենք սովորել ենք, կերտել ենք մեր պրակտիկայում, այսինքն թե զինվորներ բուժելիս, թե ցանկացած այն հիվանդով ով դիմել է մեզ, որ բուժօգնության կարիք է ունեցել, Վահի Մելիքսեթյան տեսակի տված գիտելիքները մեզ միշտ պետք է եղել։ Ավարտելով արդեն ռազմական ֆակուլտետը նշանակվել ենք քաղաք Որոտանի այն համարի զորամասում, մեկնելով այնտեղ առաջին օրը ծառայության, մենք լսել էինք, որ այնտեղ այն նույն դասախոսն է ծառայում որպես ռազմական բժիշկ, որը որպես դասավանդել է։ Բայց գնացինք այնտեղ արդեն այդ ժամանակ Մելիքսեթյան Վահիի հենց գումարտակը Մեխակավանում ճամբարային հավաքների էր։ Այսինքն մենք առաջին օրը չենք տեսել իրեն։ Ուղղակի զուտ հեռախոսակապով ասեցինք, որ մենք ստեղ ենք, ինքն էլ մեր համար իր բանալին էր տան թողել, որ մենք կարողանանք, որովհետև որ առաջին օրը գնացել ենք այնտեղ, դեռ մեզ բնակարան չեն տվել, մենք չունեինք բնակարան, որ ապրեինք այնտեղ։
Վահե Մելիքսեթյանը արդեն իսկ մեր մասին մտածելով իր տան բանալին թողել էր բուժկետում, որ մենք վերցնեինք, գնայինք իր տուն, դեռ մենք որպես ընկերներ, որպես հարազատներ իրար չէինք ճանաչում, ու ամեն մարդ չի, որ իր բնակարանի բանալին կթողնի, որ բժիշկներ են գալու, որ տուն ունենան, կարողանան գնան այնտեղ մնան։ Որոտան քաղաքում որպես այդպիսին մի ժամանցի վայր չի եղել, որ մենք կարողանանք գնանք ժամանց անցկացնենք, ազատ ժամանակը մեր, դուրս էին գալիս, մի հատ երկար փողոց կար այնտեղ, ասում էի, զանգում էի, ասում էի Մելիքսեթյանը արի իջի ներքև գնանք պրոսպեկտով մի քիչ ման գանք։ Գալիս էր գնում էինք այնտեղ մի հատ լճի պես փոքրիկ ջրի կույտ կա, ջրակույտ ասեմ, ինչ ասեմ, չգիտեմ։ Գնում էինք, հասնում էինք այդտեղ, ասում էինք, էս էլ օպերայի շենքն է։ Լավ օրեր ենք ունեցել։ Մինչև ու մեր շաբաթ կիրակիները մենք այնպես էինք պլանավորում, որ կամ պետքա գնանք Գորիս քաղաք, կամ պետքա գնանք Ստեփանակերտ, Շուշի։ Ու ամեն այդ շաբաթ կիրակին մենք այտենց ենք անցկացրել։ Մի տեղ գնալով ենք անցկացրել, որ գոնե մի քիչ այդ անմարդաբնակ տեղի առանց տեղից մի քիչ կտրվենք զուտ։ Ամսի 20-ին գնացինք Եղնիկներ։ Սեպտեմբերի 20-ին գնացինք Եղնիկներ։ Այդ ժամանակ առաջին անգամ էր Վահեն Եղնիկներ գնում, ես էլի եղել էի, բայց որ գիտեր էլի պետքա գնամ, ասեց ես եկամ տեսնեմ էլի, ինչ տեսակ է այնտեղի բնությունը եւ այլն, հրաշք բնություն ունի Եղնիկները։ Մելիքսեթյանն է իմիջիալոց ասեմ, գնահատում է այն ինչը որ կա, առհասարակ բնություն լինի ամեն ինչը։ Ինքը գնահատող տեսակ էր։ Գնացինք Եղնիկներ, լավ ժամանակ անցկացրեցինք այդ օրը։ Եկանք Ստեփանակերտ, սրճարան են գնացել եւ այլն։ Ձեդո Բաբոյի արձանի մոտ նկարվել ենք։ Հետո մառախուղ էր, ճանապարհը սխալվեցինք, միամիտ բարձրացանք Շուշիի կողմ։ Պետքա գայինք Հադրութով, գայինք Ջաբրայիլով, որ գայինք հասնեինք Ուբատու, շփոթվեցինք, միամիտ բարձրացել ենք Շուշի։ Վախներս երևի բերեց այդ օրը։ Որովհետեւ այլևս բոլորիս է պարզա, որ Շուշին մերը չի։ Ու մենք նկար ունենք այնտեղ էլի, նկատի ունեմ։ Այդ նկարները հիմա ես պահում եմ իմ հեռախոսի մեջ, ու վերադարձանք Կուբատլու, քաղաք Որոտան։ Ու պայմանավորվել էինք այնպես, որ եկող շաբաթ օրը եւս պետքա գնանք Եղնիկներ, որովհետեւ այնտեղի բուժծառայության մեր գոլեգաները մեզ հրավիրել էին Եղնիկի միս ուտելու։ Ասեցին կգաք, որ հրամանատարն է լինի արձակուրդներ իրենց Զորամասի հրամանատար, ասեց կգաք, որ էլի հավաքվենք, լավ ժամանակ անցկացնենք այս շաբաթ կիրակին, ասեցինք լավ։ Ու մենք սպասում էինք այդ օրվան։ Ու այդ ժամանակ արդեն Վահի եղբայրն էլ պետքա մեր հետ գար, արդեն ամսի 25-ից մեզ համար մեկ տված վիճակում էինք մենք, այսինքն մնում էինք Զորամասում, չէինք գնում տուն։ Հավաքվեցինք, այդ բուժքրոջ ծնունդը նշել ենք, պարկել ենք քնելու։ Առավոտյան արդեն, երբ որ առաջին արկերն ընկան, եթե չեմ սխալվում, 7:40-ի կողմերն էր։ Առաջին արկը, որ ընկավ քաղաք Որոտանի ուղղությամբ, բուժկետը ցնցվեց։ Մենք քնած վիճակում արդեն բուժկետը ցնցվում էր այդ հարվածից։ Ես շուտ վեր եմ կացել իմ տեղից, գոռում եմ տղեկ շուտ իջեք, իրանք երկրորդ հարգում էին քնած, ես առաջին հարգում էի։ Վեր եմ կացել իրանց տագնապով սենց որ գոռում եմ էլի, որ պատերազմը սկսել է։ Տղեկ արագ, մենք մեր գործը միշտ իդեալական ենք արել, ես այսպես եմ գնահատում մեր արած աշխատանքը եւ ոչ միայն ես, այլ բոլորը ովքեր մեզ տեսել են մեր գործում, մեր պատերազմի մեջ եւս բոլորն էլ այդ կարծիքին են, որ բուժծառայությունը եղել է իդեալական։ Տագնապ ազդանշանը լսելով արդեն մենք հավաքվեցինք, որ պետք է գնանք դեպի Մեխակավան, այսինքն Ջաբրայիլ։ Իրանք առանձին, իրանք մի բուժկետ էր, բայց երկու Զորամասի բուժանձնակազմ էր։ Իրանք առանձին Զորամասում են, ես առանձին։ Իրանք իրանց անձնակազմով դեղորայքը եւ բոլորեն բժշկական նյութերը, որոնք որ պետք էին պատերազմի ժամանակ, իրանք լցրեցին իրենց ուազիկը ու շարժվեցին դեպի առաջնագիծ։
ասեմ, որ Վահե տեսակը այն տեսակն էր, որ քաղաք Որոտանի թե սովորական մարդիկ, ովքեր ապրում էին այնտեղ, անգամ իրանք գիտեին Վահե Մելիքսեթյանի մասին, որովհետև մինչև մեր գնալ այնտեղ բժիշկ հասկացողություն չի եղել ու թեկուզ անգամ քաղաքացիներ էին նրանք, ոչ թե զինծառայողներ, միշտ զանգել են ու Մելիքսեթյանից օգնություն են խնդրել ու ստացել են իրենց օգնությունը։ Հիմա ճաշարանը արդեն դարձել էր քաղաքացիական, ճաշարանի աշխատողներով եկել էին, որ մեզ ճանապարհային։ Ու երբ որ Մելիքսեթյանը նստում էր ուազիկը, որ պետքա շարժվեն արդեն առաջնագից, մեր ճաշարանի աշխատողներից մեկը շաքարավազ բերեց ու հետևից լցրեց։ Այն մարդիկ, ովքեր որ սնունդ էին տանում բաժանում, ես իրենց միջոցով էի իմանում, որ Մելիքսեթյանը լավ է եւ այլն եւ այլն։ Հետո ամսի 5-ին, հոկտեմբերի 5-ին եկել եմ Զորամաս, դեղորայք պետքա վերցնեի։ Եկել եմ նորից Զորամաս ու այդ օրը Մելիքսեթյանին տեսել եմ մեր նույն տանը, որտեղ որ մենք ամեն օր իրար հետ լավ ժամանակ ենք անցկացրել։ Երկար ժամանակ չունեինք, որ մենք իրար հետ շփվեինք։ Էլի եղել է երևի թե ամենաշատը մի ժամ ենք մենք իրար տեսել։ Տեղագետը առաջին բուժօգնություն ցույց տալու հետ վաբշե առնչություն չունի, ընդհանրապես։ Բայց իրա մարդ տեսակն այն տեսակն էր, որ ինքը մենակ իմանալով այդ բուժօգնություն ցույց տալու միջոցները, ինքը ինքնական գնում էր ու զինվորներին առաջնագծից տարհանում էր, առաջին բուժօգնությունը ցույց էր տալիս ու տանում էր հոսպիտալ։ Եվ լիք շատ զինվորներ կփաստեն դրա մասին, ովքեր որ այսօր կան, թեկուզ եւ հաշմանդամ, բայց կնշեն, որ իրենց հանողն եղել է հենց Մելիքսեթյան Վահեն իր կյանքի գնով, որովհետեւ այնտեղ կրակը մի վայրկյան անգամ չի դադարել։ Ու այնպես չի եղել, որ ասեին մի ժամ կրակ չի լինելու, Մելիքսեթյան դու գնա այդ զինվորին հանի։ Ինքը գիտակցելով, որ գնում է կրակի տակից զինվոր հանելու, մենակ նրա համար, որ այդ մարդը պետքա ապրի, ինքը գնացել ու արել է դա։ Գնացինք, նստեցինք մի հատ քանդած շենքի, կիսաքանդ շենքի պատի տակ, իրանք նստեցին, ես էլ այդպես պարկեցի գետնին ու գլուխս դրեցի Վահեի ծնկին։ Ու խոսել ենք ամեն ինչից, թե այդ վիճակ, այդ պահին գտնվող տեղից, թե պատերազմի մեր մտածած ավարտից, որը որ չեղավ այդ մտածված ավարտը։ Մի խոսքով, երանի թե այդ գիշերը երկար էր, այսպես ասեմ։ Ես ճանապարհը բարձրանում էի, Հավիսլիի դիք էր, բարձրանում էի, Մելիքսեթյանը այնտեղ կանգնած էր էլի։ Ասեցի, արի մի հատ Մելիքսեթյան, մի հատ պաչեմ էլի։ Են ոնց ասեմ, են ինչքան որ պաչում էինք, էլի չէինք կշտանում իրարից։ Ասի մի հատ արի պաչեմ։ Պաչեցի, ասեց մրդ, ասեց համարը տամ սաքի, մինչև այդ Սարգիսին վաբշե ես չեմ ճանաչել։ Ասեց արի սաքի համարը տամ, բարձրացի մի ինձ տեղ որտեղ որ կապ կա, կզանգես աղբորս կասես իմ հետ ամեն ինչ նորմալ է։ Ասի լավ, Վահճան, ասի դուր։ Վերցրեցի դուսեկա այնտեղ որտեղ արդեն կապ կա, զանգեցի մի անգամից Սարգիսին, ասի ցակ ասի։ Մրդոնա Վահենա տվե համարը ասեց, որ ասեմ ամեն ինչ նորմալ է։ Դուրս եկա ճաշարանից այն պահին, որ լսում եմ մեր Վահեն Զորամասի իրավաբանը հեռախոսով խոսում է։ Ու այնտեղ ասում են արդեն, որ այս ինչ զոհերն ունենք։ Ասում եմ Խաչատրյան, ինչ ա եղել։ Ու ինձ ա նայում, ինքը ես արդեն հասկանում եմ, որ բուժանձնակազմի հետ ա կապված, բայց թե որ մեկն է բուժանձնակազմի բժիշկներից Խաչատրյանն ասեց Վահեն այլևս չկա։ Էդ եմ հիշում։ Այդ մինչև ամսի 8-ը բազմաթիվ մահեր եմ տեսել, զոհեր եմ տեսել, իմ ձեռքի մեջ համ զինվորա մահացել, սպայա մահացել, սառնասիրտ եմ եղել։ Բայց Մելիքսեթյանի լուրը, որ լսել եմ, ոնց որ երման ջուրը լսնեին իմ գլխին։ Որ չես ուզում հավատաս։
Զանգեցի որոշ ժամանակ, չէ, կներեք, մինչև Խաչատրյանի ասելը, ես արդեն Խաչատրյանին տեսնում եմ իրավաբանին, ու նայում եմ հեռախոսից, տեսնում եմ Սաքոն ինձ ա զանգում։ Ու սպասում եմ Խաչատրյանն ասի, թե բուժծառայությունից ով է։ Հեռախոսս անջատում եմ, մի անգամ անջատում եմ, Սաքը նորից ա զանգում ինձ։ Ու այդ պահին երկրորդ զանգի ժամանակ, երբ որ Խաչատրյանն ասեց, որ Մելիքսեթյանը այլևս չկա, զոհվել է, ես չպատասխանեցի Սաքի զանգը։ Որովհետև չէի կարա, ես այդ լուրը իրան հայտնեի։ Երևի մի բան զգում էր Սաքը։ Ու հետո երբ որ Սաքի հետ պատերազմից հետո հանդիպել եմ, ասում եմ մրդ եկեղեցում էի ու մոմս չէր վառվում։ Երբ որ գնացել էի գերեզման, Սաքն էլ էր ընդեղ ու առաջին անգամ Սաքին ես ընդեղ եմ ճանաչել Սաքին։ Ես կանգնել եմ ու ոնց ասեմ, երևի բոլորս էլ հասկանում ենք, որ եթե մարզովում այլ չկա, մահանում այլ չկա, բայց չեմ ուզում հավատամ։ Հարցեր եմ տալիս, մնում անպատասխան։ Մի խոսքով Վահեի զոհվելու օրվանից մինչև օրս էլ ինքերներ եմ կորցրել, թե իմ ոլորտի, թե առհասարակ։ Իմ զինվորներն էլ իմ համար շատ թանկ են եղել։ Բայց որ Մելիքսեթյանի լուրը էլի եմ ասում, լսել եմ, ոնց ասեմ, որ դուխաթափ լինես, ոնց որ այլ կերպ ասած ողնաշարս ջարդված լինի։ Մի հատված չկա, այսինքն իմ կյանքից այլևս այդ մի հատված չկա, որովհետև էլի եմ ասում, Մելիքսեթյանը այն տեսակներ, որ ցանկացած ոլորտից ինչ հարց տայիր, ինքը ուներ է դրա բացատրություն։ Ինքը այն տեսակներ էլի եմ ասում, երբ որ խաչ կանչել են ու պետք է եղել, որ իրան զորամասից մի խաչ գնա, մեզ խաչ էին կապով ասում։ Ինքը գնացել է։ Ինքը չի սպասել, որ այն մի բժիշկ կգնա։ Ու ինքը գնացել է։ Երևի ճիշտը դա էր։ Իրապես մարդիկ այս երկրին պետք չեն։ Գնացել են Գորիս առևտուր անելու, որ նոր տարին նշենք, աղցանների բաղադրիչներ էին կառել, աղցաններն ասեց ես եմ սարքելու մրդո։ Ասի լավ, ասի դե որ տենց է տոլմենը ես եմ սարքում։ Ասես լավ, դեն ասել ես։ Եկանք այնքան միս էինք առել, որ մենք այդքան չենք ուտում, ինչքան առել էինք։ Ես տոլմեն եմ սարքում, այդ վիդեոները կա, պահպանվում է, մեր են մի ընկերոջ մոտ է, էլի հեռախոսի մեջ է, կա։ Ես տոլմեն եմ փաթաթում, Մելիքսեթյանը ստալիշնի սալատ է սարքում, մայրաքաղաքային սալատն է սարքում, աղցանն է սարքում։ Էսի մեր տոլմի ֆարշն է, էսի մեր տոլմա փաթթողն է։ Ամսի 31-ը այն օրն է, որ մենք այդ ժամի 12-ին պետք է լինենք բուժկետում, որովհետև Աստված ոչ անի կարող է մի հատ դեպք լինի եւ այլն, որտեվ շատ անձնակազմ է հավաքվում մի անգամից։ Գնացինք ճաշարան։ Զինվորների հետ ուժեղ նոր տարի ենք նշել, շատ լավ նոր տարի։ Իմ կյանքի ամենալավ նոր տարին նշեմ։ Որովհետև այդ 25 տարին եղել է լրիվ միապաղաղ նոր տարիներ։ Իսկ այդ մի նոր տարին եղավ, որ տնից հեռու ենք ու առաջիններ եղավ լրիվ մի հատ ուրիշ նոր տարի, որը որ երևի իմ կյանքի ամենալավ նոր տարին է եղել։ Նշեցինք, վերջացրեցինք զինվորների հետ ու գնացինք տուն, մեր ուտելիքների հետևից։ Ճաշարանում լավ, ամեն ինչ կար էլի, բայց ասեցինք դե գնանք մեր տունն էլ մի հատ նոր տարի նշենք։
Զորամասը ունի այնտեղ ոստիկաններ, որ ծառայում են հենց զորամասում։ Իրանց էլ հետներս վերցրեցինք ու գնացինք մեր տուն։ Տոլմենել, այդ աղցանն էլ շատ համով էր։ Իրոք համով էր։ Ոստիկանների հետ լավ նստանք, կերանք, խմեցինք, լավ ժամանակ անցկացրեցինք։ Ու քայլելով գնացինք քաղաք Որոտանում, կիսաքանդ շենք կա, ուղղակի տանիք են սարքել ու սարքել են եկեղեցի։ Մեր զինվորները միշտ գնում էին այնտեղ, կիրակի օրերին։ Գնացինք մանգալով եկեղեցին, մոմ վառեցինք ու էլի եկանք հետ։ Ու դրանից հետո, պատերազմից հետո, որ գնացել էի հոսպիտալ, Սիսիանի հոսպիտալ։ Շատ են սիրում Սիսիանի հոսպիտալում Վահեին ու այն անձնակազմն եւս հենց մտել եմ Մելիքսեթյանը ոնց եղավ։ Խի Մելիքսեթյանը, այդ հարցը տալիս են միշտ, որտեղ Մելիքսեթյանը ուրիշ էր, ես այդ եմ պատասխանում իրանց։ Ու ինքը մեզ, ոչ թե մեզ, այլ մեր երկրին երևի պետք չէր։ Ու մարդկության է արդեն ինքը պետք չէր։ Ինքը որտեղ հասել էր, իմ կարծիքով հասել էր իր ուղեղի զարգացման գագաթնակետին, որը որ մեր երկիրը չի գնահատում, այդ գիտություն ասվածը։ Ցավոք չի գնահատում։ Ու երևի Աստծուն էր պետք ու Մելիքսեթյանը գնաց Աստծու մոտ։ Երևի ամենաճիշտ հանգուցալուծումը։ Հանգիստ եմ մի տեսակ։ Հանգիստ եմ, որ գնաց ու չի տեսնում այս իրողությունը։ Ինքը հայրենասեր էր։ Ու չի տեսնում այս ստորությունը, ինչը կատարվում է մեր երկրում։ Վահեի հետ հանդիպել եմ պատահական, մենք երկուսը գիտենք, որ իրար մոտ ենք, բայց իրար հետ կապ չենք հաստատում անվտանգության նկատառումներից ելնելով։ Եվ այնպես ստացվեց, որ վերջին անգամ մեր վերջի հանդիպումներ եւ Վահեի ընկերներից եւ հարազատներից ես երևի թե միակ մարդն եմ, ում հետ ինքը վերջինը հանդիպել է։ Այդ հանդիպումը տևեց բավականին կարճ, ուղղակի կասեմ, որ այնպիսի թեժ մարդեր էին, որ եթե մարդ ունենար մի քիչ էգոիզմ եւ մի քիչ սառը դատողություն, ինքը կարող այդ մարտերին չմասնակցեր։ Բայց նման պայմաններում, երբ գիտակցությունդ քեզ ասում է մի բան, եւ շատ ծանր է լսել քո ներքին ձայնին, լսել քո խղճին, Վահեն եկավ ու եկավ հետո հետ գնալու նկատառումով, ասում ինչ ես անում, ասում է հետ եմ գնում ու նկարագրում է ինչ է կատարում, մենք է բոլորս գիտենք։ Ասում որ ես գնում, ասում տղեկ ինչ եմ կարող մենակ թողում։ Պետք է գնամ հետները լինեմ։ Մեր վերջին հանդիպումն էր։ Գիտեք տպավորությունը որն է, որ երբ որ կան մարդիկ, ովքեր խուսափում են, եւ այդ մարդիկ այսօր սաղն եւ իրենց գենը շարունակվելու է։ Բայց կան մարդիկ, ովքեր հերոս են, իրանք չկան, իրենց գենը չի շարունակվելու։ Դա շատ ծանր բան է։ Անznազով մարդիկ գնացել են ու իրանք հետ չեն եկել։ Եվ դա պատերազմի մենակ մասնակից մարդը կարող հասկանա, ինչ է նշանակում, երբ որ քո կյանքը դու ամբողջովին հասկանում ես, որ քեզանից կախված չի եւ հաջորդ վարկյանը, ոչ թե հաջորդ րոպեն, այլ հաջորդ վարկյանը կարող քոնը չի լինի, եւ դու շատ քաջ գիտակցելով դա, բոլոր կյանքի պահպանման ինստինկտները, բոլոր մարդու բնազները դնում ես մի կողմ եւ գնում ես կյանք փրկելու։ Վահեն այդ պատգամը թողել է բոլորին, որ ինքը կարողացել է իր մեջ այնքան ուժ գտնի, որ այդ ծանր պայմաններում, որը որ սրճանում նստել, գարեջուր խմել չի։ Պատերազմը ռումբեր կողքդ կրակում են, վերևից ինքնաթիռները խփում են։ Եվ այդ պայմաններում ինքը չի երկնչել, ինքը հաղթարել է իր վախը ու գնացը կռվել է մինչև վերջ։ Ինքը թողել է դա մեզ, որ կարող դուք հետ ընցեղեք։
Հատկապես Վահեի գնալուց հետո երկար ժամանակ ես չէի կարողանում գտնել կյանքի իմաստը, որովհետև դու բացի որ պատերազմ ես, դու զգում ես, որ քո կյանքը քոնը չի, այս կյանքում ոչ մի բան քոնը չի, ոչ քո մարմինը, ոչ քո կյանքը, ոչ մի բան։ Միակ բանը, որ մարդն ունի, այս վարքյանն է, ընդամենը այդ պահից բացի մարդ ոչ մի բան չունի։ Կարաս այդ պահը օգտագործես վայելես, օգտագործիչը հաջորդը քոնը կարա չլինի, դու ոչ մի բան չես որոշում քո կյանքում։ Եվ երկար ժամանակ չկար առհասարակ կյանքի իմաստ, ինչի պետք է ապրես, եթե կյանքդ, որը դու պլանավորում ես, դու մտածում ես կամուսնանամ, ընտանիք կստեղծեմ, աշխատանքի կգնամ, կարիերա կանեմ եւ այլն, ինչ որ մի պահի քեզանից անկախ կարա վերջանա։ Այդ պայմաններում իհարկե շատ դժվար է շարունակել ապրել, հասկանալ ինչ ես անում, երբ որ ոչ մի բանը քոնը չի, ու քոնը չի եղել, երբեք քոնը չի լինի։ Այն ինձ սովորեցրեցին, որ կյանքից հետո կա շարունակություն։ Ու պետք է ապրել այդ շարունակության համար եւ կյանքը պետք է ապրել այնպես, որ շարունակությունը լինի ավելի բարի եւ չտանջվի մարդու հոգին։ Հոկտեմբերի 5-ը ինքը այդպես չի նահանջել, չի փախել, միշտ զորքի հետ է եղել խրամատում։ Ինքն իմ ունեցած տեղեկություններով իրենց հրամանատարի վիրավոր մարմինը ընկերոջ հետ դուրս բերել, էլի այդ սնարյադների այդ տարափի ներքո։ Մինչև 5-ը շատ ծանր է եղել, ես իրեն անընդհատ որպես եղբայր փորձել եմ հորդորեմ հետ մնա հոսպիտալում լինի, չգնա առաջնագից։ Ինքը ինձ չի լսել, երբևիցե ասել է ես իմ զորքի հետ եմ, չեմ կարող, անգամ ունենք այդպիսի հաղորդագրություններ, ինքը ասում էր, որ իր զինվորներին իր երեխաներն էր համարում, ասում էր չեմ կարող այս երեխեքին մենակ թողնեմ, չեմ կարող վախկոտի պես ապրել։ Հետո ասում էր, որ հույս կա դիրքը պահելու ու պիտի չկոտրվենք ու ինձ համար այդ չպիտի կոտրվելը դարձել է կյանքի կարգախոս, երբ պահեր են լինում, որ զգում եմ ինչ անտանելի է առանց եղբորս կյանքը, ոնց որ իր այդ խոսքերը իմ համար պատգամ են դարձրել ու ինքս ինձ ասում եմ չպիտի կոտրվես Սարգիս, որովհետև քո աղբերը այդ անասելի դժվար իրավիճակներում չի կոտրվել, մնացել է զորքի հետ, չի նահանջել ու հերոսի պես է եղել, չի վախեցել։ Այդպես, այդ առաջի օրերը հրաշքով փրկվելով, հետո հետ նահանջի հրահանգ են ստացել, հետ են քաշվել, հոկտեմբերի 6-ին կես ժամ 40 րոպե, երևի ճիշտ 6-ին չէ, 5-ին իր հետ զրուցել եմ հեռախոսով, ոգևորել, գոտեպնդել, ինձ համար կարծես արդեն պատերազմը ավարտվել էր ու ես արդեն մտածում էի, որ ոնց եմ Վահեին դիմավորելու, բայց անակնկալ ձևով ամսի 6-ին հակահարձակման, թե հարձակման հրաման են ստացել, գնացել են ու ամսի 8-ին այդ դեպքն է տեղի ունեցել։ Երևի Աստված այդպես կամեցավ, Աստված ցանկացավ, որ իր կողքին բարի ու լավ մարդ լինի, հրեշտակ լինի։ Մտածում եմ, որ այս անիրավ աշխարհը երևի իր համար չէր, իր համար է երկինքը, հրեշտակների հետ հիմա ինքը լույսերի մեջ է։ Զինվորների հետ, որ ես շփվել եմ, խոսել եմ, մի վիրավոր զինվորի վիրակապել է ու ինչ որ բլուր է եղել ու այդ բլուրի վրա են եղել թուրքերը, Վահեն հետ չի փախել, չի նահանջել, այդ օգնություն կանչող ձայներին ընդառաջ է գնացել։ Զինվորներից մեկով օգնել է մյուս վիրավորին վիրակապեն իջեցրել է, ասում է Վահեն բոլորը իջնում են, Վահեն բարձանում էր, ասում է ինչի էր էլի բարձրանում Վահեն, ասում էր դե գիտես ինչ, ասում էր մարդու տեսակից է, մարդկա իջնում է, մարդկա բարձրանում է ու իմ համար եղբորս կյանքը միշտ եղել է վերելք, ինքը վայրեջք չի ունեցել, անգամ վերջին այդ րոպեներին, ժամերին ինքը բարձացել է եւս մի վիրավորի օգնելու, փրկելու։ Նույնիսկ ծառայության ժամանակ տղայիս համար զինվորական համազգեստ էր բերել,
Շատ ուրախացա, ասում էր ուզում եմ իմ Ալիկոն մեր ազգի համար արժանի լավ զինվոր լինի։ Ու ինչքան խնդրում էի Բալիկից, որ այդ համազգեստը հագնի, ոչ մի ձևով չէր ենթարկվում, ինձ ասում էր, չէ մամա, չեմ ուզում, չգիտեմ նախախնամություն ասեմ, ցնոտիապաշտություն ասեմ, բայց իր դեպքի օրը ակամայից ինքն իր կամքով ասեց, մամա, Վահե քեռիս բերած զինվորի շորը որտեղ է, ուզում եմ հագնել, փշաքաղվեցի, որ ու զարմացա, թե ինչի հենց այդ պահին, ինչի հենց հիշեց, ուրախությամբ հագցրեցի այդ զգեստը ու նկարեցի երեխայիս, մի քանի րոպե հետո ասավ մամ, թե լավ շորիկս հանի ու հաջորդ օրը իմացա իր մահվան բոթը ու փշաքաղվեցի, թե ինչ երևույթ էր, թե իմ երեխան զգաց, թե ինչ կատարվեց, ես չհասկացա։ Թող լույս իջնի մեր լուսավոր երիտասարդների շիրիմներին եւ մեր պետական այրերին, բոլորին, կուզեի մի խորհուրդ տալ ու թե կոչ անել, ամեն մեկը թող անաղարտ պահի իր բաժին երկինքը։ Ճիշտ է, ամեն մեկը պահելով իր երկինքը կթվա, թե շատ փոքր բան է անում, բայց երբ ամեն մեկը իր տեղում անաղարտ պահի իր երկինքը, մեր հայոց երկինքն էլ պարզ ու անաղարտ կլինի։ Այո, եթե բոլորն էլ այս զոհերի առումով էլ եմ ասում, եթե պաշտոնյաներն էլ, բոլոր աշխատողները իրենց տեղում լինեին, ամեն մեկը զբաղեցներ այն պաշտոնը, որ ի վերուստ իրեն էր պատկանում, նրանք չէին տանի այդ լուսավոր տղաներին այնտեղ, որտեղ էին պատերազմի ժամանակ։ Նրանք կարող էին ուրիշտեղ ավելի մեծ գործ կատարել իրենց օրինակով։ Մենք լավագույններից ենք կորցրել, այն լավագույններից է, եւ որպես լավագույններից էր արդեն ցավոք սրտի մեր ես խոսում եմ անցյալով եւ որպես երիտասարդ գիտնական, եւ որպես դասախոս, եւ որպես ընկեր, եւ որպես գործընկեր, դա շատ մեծ կորուստ է մեզ բոլորիս համար։ Դեպքի մասին իմանալը, ճիշտ ասած, այդ ընթացքում բոլոր լրատվական միջոցները, Facebook-յան հարթակը թույլ էր տալիս, որ բոլոր նորություններին տեղեկանայինք, անսպասելի ու չափազանց վատ հոգեվիճակում ես հայտնվեցի ու ինձ համար շատ մեծ կորուստ կարելի է համարել Վահե Սամվելովիչի նման մարդուն, դասախոսին, ավագ ընկերոջը կորցնելը։ Վահե Սամվելովիչը պարտավոր էր վերադառնալ բանակից ու շարունակել իր մասնագիտական ուղին, կրթել սերունդներ, ցավը մեծ է, կորուստը, բայց քանի դեռ Վահեն մեր հուշերում է, ես չեմ հաշվում, որ ինքը մեր հետ է, մեր սրտում է։ Տեսաֆիլմը պատրաստելուց առաջ չէի ճանաչում Վահեին, ես եւ մեր նկարանող անձնակազմը չէր ճանաչում Վահեին, սակայն այս ամբողջ ընթացքում լսելով Վահեի մասին բոլոր պատմությունները, մենք հասկացանք, որ մենք, ես նկատի ունեմ ես եւ մեր նկարանող անձնակազմը, հասկացանք, որ Վահեն իր տեսակով լույս անձնավորություն է եղել, գիտնական, խելացի, բարեհամբույր, հյուրընկալ, ընկերասեր եւ նմանատիպ բարձր արժեքներ է ունեցել, մենք հասկացանք, որ Վահեին կորցնելով մենք կորցրել ենք մի ամբողջ մարդ կերպար, ով ապրելով ապրեցրել է շատերին, սկսեցինք ճանաչել նրան եւ հասկացանք, որ մենք եւս կորցրել ենք ընկեր։ Այդպեսին է եղել իմ եղբայրը, չկոտրվող, ամուր, ոգեշնչող, իր օրինակով, օրինակ ծառայող իր զինակից ընկերներին։
Բայց ես եղել է ձիու վրա եմ եղել դաշտը, անձրևաց, սկսել է վազել անտառ։ Կեցի անկախ Արցախը։ Ոնց անենք։ Գնացել վազել է մտել է ծառի